Ողջույն Factor TV-ի հյուրը Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանն է վարձ ձեզ։ Պարոն Խզմալյան, օրը սկսվեց ահա թե ինչ լուրով Հայաստանի հեռուստատեսային եւ ռադիոհաղորդիչ ցանցը արգելափակեց հանրային մուլտիպլեքսում սփռվող ռուսական պլանետա հեռուստալիքով հեռարձակվող Սոլովյովի մի շարք հաղորդումներ, դրանք երկուսն են, ավելի կոնկրետ հիմքը հրայի կողմից վերջին շրջանում արձանագրված շարունակական խախտումներն են, այն ինչպես կգնահատեք այս գործողությունը։ Գիտեք, մտքովս ինչ անցավ, նախ իհարկե շնորհավորում եմ, լավ լուր է ու առավոտյան սկսել այդ օրը այդ լուրից հաճելի է, ինչպես ռուսներն են ասում, մանրուկ է, բայց հաճելի է։ Ես փորձում եմ հասկանալ այս մարտավարությունը, որովհետև սա նույնպես անհրաժեշտ է, բայց ոչ բավարար։ Ես փորձում եմ հասկանալ, ինչ տրամաբանություն դրանում կա։ Դուք երևի, քանի որ երիտասարդեք չեք հիշի, բայց սովետական շրջանում եւ անմիջապես դրանից հետո կար մի սքանչելի ուկրաինացի մարզիկ Սերգեյ Բուբկա։ Նա թռիչքներով էր հայտնի, ես լավ չեմ տիրապետում այդ մարզական տերմինոլոգիայի, փայտչ շեստով ինչ որ 6 մետր 6-ից 6 մետրից բարձր էր թռչում եւ նրան մոտ ոչ ոք չկար, նա պաստորեն անզուգական էր եւ սովետի փլուզումից հետո նա առաջիններից մեկն էր, ով գտավ մի շատ հետաքրքիր մարտավարություն, քանի որ այլևս ի տարբերություն սովետական շրջանի մարզիկները գումարներ են ստանում միջազգային ֆեդերացիաներից, նա անձնական ռեկորդ ունենալով, ասենք 6:40, միգուցե սխալվում եմ 10 սանտիմ մեզ կոմենկում, նա սկսեց ամեն կես տարի մեկ միջազգային համաշխարհային ռեկորդ սահմանել 1:22, 1:23, 1:24 եւ ամեն անգամ ստանում էր բավական մեծ գումարներ ամեն մի ռեկորդի համար ու սկզբից ժողովուրդը կատաղած էր, որովհետեւ ինքը կարող էր միանգամից 6:40, 6:50 թռչել, բայց նա փող էր աշխատում այդպես։ Եվ հիմա ես մտածում եմ, որ մեր իշխանությունները Սերգեյ Բուբկայի անվան մարտավարություն են որդեգրել եւ ամեն օր փոքրիկ-փոքրիկ ռեկորդներ են սահմանում։ Այսօր փակեցինք Սոլովյովին, վաղը միգուցե կփակենք Կիսելյովին, երեք փակել ենք Մարգարիտա Սիմոնյանին, ու դա լավ է։ Ճիշտ է, իհարկե կարելի է միանգամից կտրել ամեն ինչ, ինչպես շատ։ Չէ՞ որ հիմքեր կան ամբողջությամբ ռուսական հեռուստալիքները հանրային մուլտիպլեքսից հեռացնելու, այդքան վիրավորանք, զրպարտություն, խնդիր միայն Հայաստանի իշխանությունների կամ տարբեր քաղաքական ուժերի դեմ չէ, այդում նաև ձեր դեմ էր, չէ՞, կարծեմ դուք էլ եք հայտնի ընկնում եք նրանց հարվածների տակ, այլ ընդհանրապես Հայաստանի անկախության եւ ժողովրդավարության ինքնիշխանության դեմ պարբերաբար հնչող գնահատականներ, դրանք արդյոք բավարար չեն ընդհանրապես ռուսական ալիքները փակելու։ Սա դրան զուգահեռ քննադատություն այն է, որ այո, փոքրիկ քայլեր են, բայց դրան հետևում են ուժեղ հակահարվածներ, բայց մենք ստանում ենք փոքրիկ քայլեր, իսկ միգուցե մեծ քայլ անել միանգամից։ Մեծ քայլը կլիներ ինձ համար ոչ միայն ռուսական ալիքներ փակելը, շատ ավելի վտանգավոր են հայկական ալիքները, որոնք պաստորեն թարգմանաբար ռուսերեն ամբողջ բովանդակությունը թարգմանում են, եւ հայերիս թվում է, որ դա հայկական հեռուստատեսությունը, դա հայկական կարծիքներ են, իրականում ոչ։ Մենք շատ լավ տեսնում ենք մի շարք հեռուստաալիքներ, ռադիոկայաններ, լրատվական միջոցներ, որոնք փաստորեն պարզապես հայերեն լեզվով կրկնում են այդ ամենը, եւ դա շատ ավելի վտանգավոր է, որովհետեւ ժողովրդի մեծ ամասնությունը իրականում ոչ թե ռուսերեն այդ ամենը լսում ու նայում, իրենք հայկական ալիքներն են նայում, եւ այստեղ խոսքի ազատության չէ, որ խոսքը խոսքի ազատության մասին չէ։ Սա մի փոքր ավելի բարդ իրավիճակ է, որովհետև մենք գտնվում ենք հիբրիդային պատերազմի ընթացքում։ Այո, ռուսական ալիքները պետք է փակել, որովհետև դրանք մարտատյաց քարոզչություն են վարում, բայց մենք սխալ ենք հասկանում խոսքի ազատությունը։ Ես օրինակ շատ քիչ եմ
կարողանում օգտվել խոսքի ազատությամբ։ Օրինակ 3 կայացավ շատ կարևոր մի հանդիպում, չէ՞, եվրոպական ինտեգրացիա, եվրոինտեգրման մասին կուսակցությունները եւ հանրային հասարակական կազմակերպություններն են հավաքվել, ու երևի բնական էր, որ եվրոպական կուսակցությունները էր այնտեղ, բայց տեսեք, որ պետական եւ հանրային հեռուստատեսությունները, ռադիոն, Արմենպրեսը, ՀՄԿ-ը եւ նրանց ինչ որտեղ կծված Ազատություն ռադիոկայանը 5, 8, 15 րոպեանոց իրենց ռեպորտաժներում 6-20 էջ որևէ անգամ ակնարկ չարեցին, օրինակ, մեր կուսակցության մասին, թեև առանցքում գտնվում է մեր գաղափարախոսությունը, մեր առաջարկները, եւ ափսոսը այստեղ ոչ թե այն, որ մեզ փակում են, այլ այն, որ փակում են մեր առաջարկները, որտեւ մենք հանդես ենք եկել կոնկրետ առաջարկներով և պատասխաններ ենք սպասում մեր հարցադրումների։ Առաջարկներից մեկը կարծես թե հանրաքվեն էր Եվրամիության անդամակցության հարցով, ճիշտ եմ հիշում ձեր ելույթից։ Ինչու հանրաքվե, դա սահմանադրության պահանջ է այդ պատճառով, թե նաև մի քիչ այլ նպատակով։ Նախ եւ առաջ դա, որովհետեւ տեսեք, երբ 2013 թվականի սեպտեմբերի 3-ին տեղի տալով Պուտինի ճնշմանը, Սերժ Սարգսյանը մեկ օրվա, մեկ գիշերվա մեջ պաստորեն փակեց Հայաստանի Եվրոասոցիացիան գործընթացը, դա ապուրինի էր բոլոր իմաստներով, գոնե այն պատճառով, որ նա չի էլ հասցրել, նրան թույլ էլ չտվեցին ըստ երևույթի, եւ նա չբարեհաճեց խորհրդարանից, կառավարությունից, ժողովրդից ստանալ որևէ կարծիք, եւ հետո ասում էր, դե մենք ոչ ենք կարող մի օրվա մեջ բոլորի կարծիքը հարցնենք։ Դա հիմարություն է իհարկե։ Իրականում 205-րդ հոդվածը սահմանադրության ասում է այն մասին, որ վերպետական կառույցների, ինչպես նաև Հայաստանի տարածքի փոփոխությունների մասին որևէ որոշում պետք է անցնի ազգային ժողովով, որը նշանակում է հանրաքվե այդ հարցերով վերպետական կառույցների մասնակցության եւ տարածքային փոփոխությունների մասին։ Գնայք, բայց եթե հանրաքվե տեղի ունենա եւ Հայաստանի քաղաքացիների մեծ մասը համաձայնություն տա ԵՄ անդամակցության օրակարգին, Հայաստանի իշխանությունների խաղալու տեղը կորչում է, նրանք այլևս չեն կարողանա ասել, օրինակ Ալեն Սիմոնյան տարբեր հայտարարություններ է անում, մի օր ասում է, որ մենք միանշանակ պետք է Եվրամիության անդամակցության տեխնացու դառնալու ուղությամբ գնանք, որը կապավում մեզ անվտանգություն, իհարկե նաև այդ հայտարարության մեջ ասում էր, որ պետք է չշտապենք, կտրուկ շարժումներ անել լավ չէ, երկու օր առաջ ուրիշ բաներ ասում, որ այնպես չի, որ Հայաստանը դիմումը վերցրած գնացել սպասում է ԵՄ անդամակցության, դա ուղությամբ քննարկում ենք, հասկանում ենք, իգիտություն ենք ընդունում, Հայաստանը շատ անելիքներ ունի այդ առումով, որ չգնա տարիներով սպասի Թուրքիան, այսինքն երբ որ հարակվեմ Հայաստանի քաղաքացիների մեծ մասը ասի այո, այսպիսի հայտարարություններ կարող է չկարողանան իրենք անել։ Ձեր հարցը պարունակում է սպառիչ պատասխան։ Դուք ոչ միայն պատասխան տվեցիք ձեր իսկ հարցին, բայց դուք գնա Հայաստանի իշխանությունը ձեր առաջարկի ընդունման ուղղությամբ հաշտորոշում է, որովհետև եթե չգնա, դա կնշանակի մի քանի շատ հետաքրքիր բան։ Առաջինը այն է, որ նման ռազմավարական որոշումներ պետք է ընդունի իհարկե հասարակությունը, եւ պետությունը պարտավոր է կազմակերպել այդ հարցումը, այդ կարծիքը պետք է պատրաստել, մատուցել, բացատրել ժողովրդին, ինչ է նշանակում եվրոինտեգրումը, եւ այդ դեպքում այս որոշման պատասխանատվությունը լինելու է բոլորիս վրա, դա շատ կարևոր է այստեղ, որպեսզի դա չթվա դրսում եւ ներսում մեկ մարդու, մեկ քաղաքական ուժի պորտկում, որոշում, խզարում, դա այդպես չէ եւ այդպես չի աշխատում։ Մենք, ես կարծում եմ, որ Վրաստանի օրինակը, Վրաստանի փորձը պետք է օրինակ ծառայի։ Իսկ ինչու են նրանք Թուրքիայի փորձը մեջտեղ բերում, չէ՞, որ Թուրքիան հակաժողովրդավարական տենդենսների պատճառով է, որ 25 տարի սպասում է, Կիպրոսի հարցի պատճառով է, որ 25 տարի սպասում է որպես թեկնածու, կամ այլ հարցեր են առաջ բերվում, հա, այսինքն բերել Թուրքիայի օրինակը Հայաստանի վերաբերյալ, երբ որ իրողությունները բավականին տարբեր են, իմաստը ո՞րն է, ինչու է Հայաստանի խորհրդանի խոսնակը մեկն է ասում, մեկ այն ասում, իհարկե այստեղ հիշենք, որ ԿՊ-ի
ԿՊ-ում մեջտեղում այդ երկու հայտարարությունները տեղին ունեցել քննարկումներ, միգուցե ԿՊ-ն չունի որոշում եւ անդամակցության տեխնացու դառնալու հայց ներկայացնել։ Ես կարծում եմ դուք կրկին ճիշտ եք եւ մենք պետք է գլխարկներս հանենք ի նշան հարգանքի, որովհետեւ դեռ մի կես տարի առաջ իրենք կբերեն ոչ թե Թուրքիա, այլ Ռուսաստանը օրինակը։ Մենք այդ ժամանակներն էլ ենք հիշում եւ նույն կառավարությունն ու ի նշանությունը չեր զլանում, չեր խորշում նաեւ Ռուսաստանի օրինակը բերել։ Այո, այստեղ շատ կարևոր է հասկանալ ինչու են իրենք այդպես վարում, ըստ երևույթի այս շահարկումների դաշտը դուք ճիշտ եք կտրուկ նվազելու է եւ հարցը կանգնելու իսկ ինչու մենք ընդհանրապես պետք է այդ դեպքում հանդուրժենք այս աննորմալ իրավիճակը, երբ որ ժողովրդավարություն հայտարարած երկիրը մեզ արդեն անվանում են դրոշակակիր տարածաշրջանային ժողովրդավարության։ Մենք գիտենք, որ դա մի փոքր ուրճեցված է, մեղմ ասենք, բայց շնորհակալ ենք նման դեպքում։ Դա ցանկ դեսպան ամիսներ առաջ Հարավային Կովկասում ժողովրդավարության փարոս էր անվանում Հայաստանը, այսինքն երկու օր առաջ Եվրոխորհրդարանում էլ նման բան ինչ-ես, բայց այստեղ կարևոր է, որ այդ դրոշակակիրը մեկ մարդ չլինի։ Մենք ոչ թե խանդից ենք ելնում ասելով դա, այլ մեր ռազմավարական շրջադարձի այդ շրջադարձը դարձնելու համար անդառնալի, մի քիչ տավտոլոգիա է ստացել, բայց սա շատ կարևոր է, որպեսզի մեկ մարդու, մեկ կուսակցության քմաճույքը կամ քաջությունը, խիզախությունը չհամարվի դա։ Դա անպայման պետք է լինի ազգային որոշում, բոլոր քաղաքացիների կամ գոնե մեծ ամասնության։ Այն ինչու մենք ընդդում ենք, որ դա անպայման պետք է լինի համանդրության համապատասխան 205-րդ կետով, հանրաքվեով, այն ինչու մենք ընդդում ենք, որ մենք պետք է պատրաստենք այդ Եվրաքվեն, Եվրովոթինգը, դա պատրաստել է պետք եւ այստեղ եվրոպական կուսակցությունը ունի ճանապարհային քարտեզ, ինչպես պետք աշխատել։ Մենք նաեւ առաջարկել ենք եվրոպական տներ հիմնել Հայաստանով մեկ մարզերում, մարզկենտրոններում, Երևանում, որը հասկանալի դարձնի ժողովրդին, թե ինչ բան է եվրոինտեգրումը։ Մենք հիմա այդ մասին չենք խոսում, ես չեմ ցավալվելու, բայց ուզում եմ ասել, այս առաջարկները պետք է դարձնել քննարկման առարկա, այլ ոչ միայն գնում ենք, թե չեն գնում, ուր են գնում, ինչպես են գնում, ինչ կազմով են գնում, ինչ պատճառներով ենք մենք գնում։ Պարոն Խզմալյան, տեսեք, մենք խոսենք Հայաստանի իշխանությունների ենթադրյալ նրանց այսպես ռիսկերից, որ զգուշանում են, դա ես կխոսենք նաև որ Ռուսաստանից հայտարարություններ են լինում, բայց ապրիլի 5-ի հանդիպման վերաբերյալ Ադրբեջանը բավականին ագրեսիվ հռետորաբանությամբ է հանդես գալիս այդ հանդիպման վերաբերյալ, մեղադրելով արևմուտքին հայամետ դիրքորոշման մեջ Ռուսաստանի դաշնությունը, թեև այո, Եվրահանձնաժողովը ընդունել էր բանաձև, որով հնարավոր էր համարել Հայաստանի Եվրոպական Միության անդամակցության հեռանկարը, Եվրոպական արտաքին քաղաքականության ծառայության խոսնակը ևս ասում էր Հայաստանը կարող է նման հայտ ներկայացնել, Պիտեր Ստանոն ասում էր, որ Հայաստանը ըստ էության Հայաստանի կողմից այդ քայլը կարող է լինել, հա, այսինքն նրանք հնարավոր են համարում, իսկ ապրիլի 5-ին գործնական տեղաշարժ մենք ակնկալել նման սցենարի առումով, թե սա կարող է լինել ուղղակի այսպես բարի հանդիպում, բարի տնտեսական եւ այլ ծրագրերի մասին օրինակ։ Պարոն Ադանյան, եթե մենք այդպիսի առաջարկներ են անում, այն էլ տեսեք ինչ բազմաշերտ է, չէ՞, Եվրոխորհրդարան, Եվրամիություն, ԵԽԽՎ-ը, ՆԱՏՕ, առանձին պատգամավորներ, այս ամենը թարգմանաբար նշանակում է, որ մեզ առաջարկել են երաշխիքներ։ Եթե այդ երաշխիքները չլինեին, եթե Եվրոպան վստահ չլիներ, որ իրենք կարողանալու են զսպել Ադրբեջանի պորտկումները, եթե Միացյալ Նահանգները վստահ չլինեին, որ Թուրքիան ձայն չի հանի, եթե այդ վերահսկողությունը չլիներ, մեզ այդ ամբողջ առաջարկը չէին անի, իրենք շատ լավ հասկանում են իրավիճակը, եւ ձեր հարցի պատասխանը այստեղ արդեն մեր դաշտում է գտնվում, որքան հեռու պատրաստ է գնալ Հայաստանը։
գրկնում եմ այն հայտնի բանաձևը, որը 23 թվականի հոկտեմբերի 17-ին բարձրաձայնեց վարչապետ Փաշինյանը, մենք կգնանք Եվրոպա այնքան, որքան Եվրոպան պատրաստ է մեզ ընդունելու, հա, ինչ որ այսպիսի բաներ։ Իրականում ճիշտ հակառակն է։ Եվրոպան պատրաստ է, Եվրոպան բաց է։ Իրենք ասացին եւ անվտանգության երաշխիքների մասին, էներգետիկայի, վիզաների, տնտեսական, ֆինանսական օգնության մասին։ Եվրոպական խաղաղության հիմնադրամի, այսպես անվտանգային աջակցություն, սահմանապահ ուժերի մասին, այդ ամենը ասված է, որքան է պատրաստ Հայաստանը գնալ, եւ այստեղ ցավոք սրտի մենք պետք է ասենք ոչ թե Հայաստանը, այլ Հայաստանի ներկայիս իշխանությունները, որովհետեւ իրենք գիտակցում են, որ որքան էլ կարող է տարօրինակ թվալ, մենք այս օրերին դա քննարկում ենք, ես քննարկում եմ դա Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի քաղաքական գործիչների, դիվանագետների եւ քաղաքագետների հետ, իրենք սկսում են հասկանալ այդ տարբերությունը, որ Հայաստանը եւ Հայաստանի իշխանությունը դա նույն բանը չէ։ Ինչ առումով Հայաստանի իշխանությունները, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը զգում է վտանգ, որ եթե մենք շատ արագ անցնենք այդ ճանապարհով, իրենք կորցնելու են իշխանությունը, որքան էլ տարօրինակ կարող է թվալ, դա այդպես է, որովհետեւ իրենց իշխանությունը հիմա հիմնված է տարօրինակ եւ անհեթեթ հավասարակշռության, պրոպուտինյան, պրոռուսական ուժերը խորհրդարանում ապահովում են իրենց, որքան էլ զարմանալի կրկնում եմ, կարող է թվալ, իշխանությունների քաղաքական ստաբիլությունը։ Իրենք այդքան դեմոկրատ են երևում այդ ֆոնի վրա։ Եթե ֆոնը փոխվի, իսկ ֆոնը կարող է փոխվել միայն արտահերթ ընտրություններով, եւ ես կարծում եմ, որ հանրակվեն դա պատասխանը լինելու նաեւ արտահերթ ընտրությունների անհրաժեշտության մասին։ Չի կարող խորհրդարանական երկիրը, որը մտնում է Եվրոխորհրդարան, Եվրոմիություն կներեք, այդ ճանապարհը անցնել այսպիսի խորհրդարանով, դա անհեթեթություն է։ Տեսեք, Հայաստանի իշխանությունը այսպես քննադատության տակ է եւ ձեր կողմից, եւ ռուսական, եւ ադրբեջանական կողմերից։ Ես ոչ թե ձեզ ուզում եմ նույնական ասել, այլ իհարկե ձեր արգումենտներն են շատ տարբեր։ Դու գնաս քննադատում եք ոչ, այսպես ասենք, բավարար տեմպով արմուտքի հետ գործակցությունը խորացնելու հարցում, ռուսները եւ ադրբեջանցները քննադատում են նույնիսկ փոքրինչ խորացման, այսպես ասենք, բաներով, հա, արգումենտներով։ Լավրովը Իզվեստիայի հարցազրույցում ասում էր, թե Հայաստանի ու Ռուսաստանի հարաբերությունում ստեղծված իրավիճակը լավատեսություն չի ներշնչում, պայմանավորված է դա Հայաստանի իշխանության դիրքավորմամբ, որը միտումնավոր քանդում է Ռուսաստանի հետ հարաբերությունները, խեղաթյուրելով 3-3.5 տարվա պատմությունը, իրավիճակը ուղղորդում է Ռուսաստանի հետ հարաբերությունների փլուզմանը։ Այ միգուցե Հայաստանի կառավարությունը այստեղ է ինչ որ ռիսկեր, սպառնալիքներ տեսնում, որ այդքան էլ արագ տեմպերով չեն գնում, ռեկորդներ, փոքրիկ ռեկորդիկներ խփելով են առաջ գնում։ Լավրովի հայտարարությունը հայերեն հնչում է շատ ավելի մեղմ եւ պարկեշտ։ Բնագիրը պարզապես անթույլատրելի խուլիգանական բառապաշարը, պարունակում շիլմաված, իզվրաշյաց, սա ինչ-որ կլինիկական մեղադրանքների արդեն դաշտից է, բայց այստեղ ի՞նչն է հետաքրքիր։ Ռուսները եւ ադրբեջանցիները քննադատում են Հայաստանին, Հայաստանի իշխանությունին նրա համար ինչ է արվում, մենք քննադատում ենք նրա համար ինչը չի արվում։ Դա նորմալ է։ Այո, դա նորմալ է, որովհետեւ մենք ժողովրդավարական ընդդիմությունը պարտավորություն ենք ընդունել մեզ վրա մտրակելու, որպեսզի այս իշխանություններին, որպեսզի այս ճանապարհը անցնեն արագ։ Սա շատ վտանգավոր է դանդաղուց, որովհետև իրավիճակը կարող է փոխվել ցանկացած պայմանով։ Մենք արդեն խոսել ենք անկան կոնկրետ բաների մասին, ինչպես է զարգացում կստանա ուկրաինական պատերազմը, մեր ազատագրման գլխավոր գործոնը, ինչպիսի ընթացք եւ ինչպիսի վաղճան կստանան Միացյալ Նահանգների ընտրությունները։ Մենք արդեն տեսնում ենք Եվրոպայում ընտրությունները նույնպես շատ բարդ են։ Մակրոնը երկրում կորցնում է իր աջակցությունը, դա էլ է շատ վտանգավոր։ Մենք պետք է անպայման մեծ պատկերը տեսնենք։ Աջակողմյա ուժերը Իտալիայում, Իսպանիայում, Պորտուգալիայում, կենտրոնական Եվրոպայում գլուխ են բարձրացնում, եւ ինչպիսին է լինելու նրանց վերաբերմունքը Եվրոմիության ընդլայնմանը, դա էլ է հարց։
Այսինքն մենք չպետք է թուլանանք եւ մենք անբռնազբոս փոքրիկ միջոցներով գնանք առաջ։ Մենք պետք է շատ արագ անցնենք այս ճանապարհը։ Բայց եկեք ընդունենք, եթե ապրիլի 5-ը դառնա պայմանական ասած սեպտեմբերի 3-ի, այսպես ասենք, փափուկ տարբերակը, այսինքն մենք չունենանք, եթե չունենանք շատ կոնկրետ համաձայնություններ եւ որակյալ համաձայնություններ, որոնք կարող են խորքային իմաստով փոխել Հայաստանի կարողությունները դիմադրող ունակություն բարձրացնել, ըստ էության դա կարող է նաեւ արևմուտքի կողմից անլրջության, այսպես ասենք, վերաբերմունք դրսևորել Հայաստանի նկատմամբ։ Ավելի վատ, ես ասել եմ երեք եկա այդ եզրակացությանը թույլ կտակ ինձ, ես կրկնեմ դա։ Եթե իշխանությունը, Հայաստանի իշխանությունը այս անգամ թերանա, դա կբերի իշխանապողությանը Հայաստանը։ Եվ ոչ թե ռուսական սցենարով, դա կլինի արդեն մեր ժողովրդի ներքին պորտկումը։ Մենք պաշտպանում ենք մեր իշխանությունները ցանկացած ռուսական, թուրքական, ադրբեջանական քննադատությունից, որտեղ մենք թույլ չենք տա, որ մեզ թելադրեն ու մենք ընտրել, բայց մեր ընտրությունը նույնպես մենք պաշտպանելու ենք եւ ընտրության իրավունքն ենք պաշտպանելու։ Մենք հիմա ընտրում ենք ევրոընտեգրումը, եւ եթե իշխանությունը սկսի խոչընդոտել, մենք կփոխենք իշխանությունը։ Պարոն Խզմալյան, այ տեսեք, ամեն դեպքում Հայաստանի քաղաքացին, որի մի հատված, ասենք, եթե չեմ սխալվում, 30% լավ էր որակել Ռուսաստանի հետ հարաբերությունը ըստ միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման, իհարկե 66% վատ էր որակել, երբ որ լսում են Լավրովին, թե ասենք Հայաստանը բացասական զրպարտություններ է տեղում, օրինակ Գյումրիի 100-րդ ռազմաբազայի զինծառայողների սահմանապահների հապկի նկատմամբ, այ ինչ պետք է մտածի, արդյոք Ռուսաստանի, այսպես ասենք, գործողությունները կարող են լինել շատ ցավաբեր, թե դուք համոզված եք, որ արմենյան գործընկերները կաջակցեն այնքան խորությամբ, որ կկառավարվեն ռիսկերը։ Ես չեմ ուզում ինչ-որ ֆանտազիայից զոր տալ եւ ասել, թե ցավաբեր ինչ նկատի ունեմ, երևի թե յուրաքանչյուրը իր չափով հասկանում է ինչի մասին կարող է խոսել։ Ես վաղուց արդեն չեմ շփվում կառավարության հետ, կես տարի դա մեր իրավիճակում շատ մեծ ժամկետ է, եւ ես չեմ կարող ուղիղ փոխանցել մեր մտահոգությունները, բայց ես կարծում եմ, որ իրենք հասկանում են։ Տեսեք ինչ է արվել Ուկրաինայում։ Ռուսաստանը զավթել է երկու ատոմակայան՝ Չեռնոբիլը եւ Զապարոժիան, որում Զապարոժին Եվրոպայի մեծագույն, ամենամեծ 6 կարծեմ ռեակտորներով օժտված ատոմակայան է։ Տեխնիկապես արդյոք Հայաստանը պատրաստ է պաշտպանել մեծ ամուրը ռուսական ռազմաբազայից։ 2019 թվականի ձմռանը այդ մասին քիչ է խոսվել, որտեղ կառավարությունը այն ժամանակ գերադասեց լռել այդ մասին, բայց ես շատ լավ հիշում եմ, որ մինչև 100 միավոր զրահատեխնիկա դուրս էին եկել Գյումրիի ռազմաբազայից, ռուսական տանկեր, զրահամեքենաներ, բեռնատարներ զորքով, եւ ցուցադրաբար պատտվում էին Հայաստանով։ Պանիկ գյուղը նույնպես երևի ոչ ոք չի մոռացել։ Պանիկում զորավարժություններ են արել, եթե ասում են, հա, հիմա իրենք էլ կարող են անսպասելի զորավարժություններ հայտարարել եւ հանկարծ օրինակ փորձել գրավել մեծ ամուրը։ Պատկերացնու՞մ եք նման բան։ Անհնար բան չէ, չէ՞։ Արդյոք պատրաստ է Հայաստան, պատրաստ են Հայաստանի զինված ուժերը եւ դրա մեր քաղաքական, ռազմական ղեկավարությունը նման զարգացումներին։ Պատրաստ ենք մենք արդյոք կանգնեցնելու ռուսական զորքի, մեծ չէ, բայց 1.5-2000, դա շատ մեծ չէ, բայց դա բավական է լուրջ դիվերսիա անելու համար։ Դա այն մարտահրավերն Սրիկայի ազգանուն ոնց էր, հա, Պերմյակովի, Ռազգիլդեևի որակի նոլագար մարտահրավերներ են այնտեղ, ոչ մի բան չի փոխվել, եթե փոխվել է դեպի վատը։ Այսինքն նման զարգացումներ բացառել չի կարելի, եւ կառավարությունը պարտավոր է նման բաների մասին մտածել մետրոյի անվտանգության մասին, կամուրջների, խմելու ջրի աղբյուրների։ Սա շատ լուրջ է,
որովհետև մենք շատ փոքր երկիր ենք եւ շատ հեշտ է ապակայանացնել։ Մենք տեսնում ենք, որ եթե Լավրովը իրեն թույլ է տալիս նման կրկնում եմ խուլիգանական բառապաշար, սա ցանկացած պահին կարող է վերածվել ինչ-որ ուրիշ բանի։ Ու եթե իհարկե չլիներ կրկնենք, չմոռանանք, ամեն օր չմոռանանք, հիշենք, որ եթե չլիներ Ուկրաինայի հերոսական ինքնապաշտպանությունը, մենք այսօր չենք կարողանա երազել ապագաղութացման եւ երկրի ազատագրման մասին։ Այդպես որ մենք պետք է համակարգենք մեր ջանքերը, ու մենք այդքան էլ շատ չենք։ Ա ինչու ես այդպեսի դառնությամբ եմ տեսնում, որ ժողովրդավարական ընդդիմությունը այդքան սահմանապակ է հիմա եւ սահմանապակ է իշխանության մեղքով։ Պայքարել ռուսական ալիքների հետ պետք է, բայց գլխավոր գործը այստեղ է արվում։ Ալիքները կրկնում եմ, դա անհրաժեշտ է, բայց բավարար չէ։ Մեր ներսում է ամբողջ վտանգը։ Լյուստրացիա անցկացված չէ, բանակը, ներքին գործերի համակարգը, ազգային անվտանգության համակարգը, կառավարությունը, նրանք վխտում են դեռ ռուսական, սովետական մտածելակերպով օժտված մարդկանցով։ Պարոն Խզմալյան, իսկ Ադրբեջանի ռազմական հարձակման վտանգը արդյոք բավարար չափով հաշվարկված է ձեր գնահատմամբ, հատկապես որ վերջին շրջանում Ռուսաստանը եւ Ադրբեջանը բավականին ագրեսիվացրել են իրենց հռետորաբանությունը ԵՄ դիտորդների նկատմամբ, նրանց զրպարտելով, մեղադրելով Իրանի, Ռուսաստանին, Ադրբեջանին լրտեսելու մեջ, եթե այդ դիտորդները հարց չեն լուծում, հա՞, օրինակ ագրեսիայի ինչ որ մի չափով կանխարգելման առաքելություն չեն իրականացնում, այ որտեղից այդ այսպես այդ հարցակումների ինֆորմացիոն հարցակումների, հա, տարափը, ինչու ամեն օր գրեթե Եվրամիության դիտորդներին թիրախավորել, թե Մարիա Զախարովա, թե Լավրով, թե Ջեյհուն Բայրամովի կառույցը ղեկավարած, թե Ադրբեջանի, չգիտեմ, տարբեր դեսպանատներ, ինչու այդքան թիրախավորել, եթե դրանք հարց չեն լուծում, իդեպ փորձում են նաև Իրանին ներառել, այսպես ասենք, ԵՄ դիտորդների թիրախավորման գործում։ Եվրոդիտորդները իհարկե հարց լուծում են։ Ես կարծում եմ հայ մայրերը ամեն օր մոմ պետք է դնեն, որովհետև 2022 թվականի հոկտեմբերի նոյեմբերի 6-ից, այն պահից, երբ որ դիտորդները սկսեցին տեղակայվել, մեր տղաների կյանքը, հարյուրավոր տղաների, հազարավոր տղաների կյանքը փրկվում է։ Հիշեցնեմ, որ դրանից շաբաթներ առաջ 223 զոհուն էինք, եվրոդիտորդները փակեցին փաստորեն այդ ողբերգական հաշիվը, եւ հիմա մենք զոհեր ենք տալիս եւ կորուստներ ենք ունենում միայն այնտեղ, որտեղ չկան եվրոդիտորդներ, փոխարենը կան ռուսական ուղեկալներ։ Ռուսներն են կազմակերպում այդ բախումները եւ սպանությունները, թեև հիմա խոսքը գնում է մի քանի մարդկանց մասին, 4 զոհ, 2 զոհ տարբեր դեպքերում, խոսքը գնում էր ընդամենը 2 տարի առաջ 223, տեսեք ինչ կարգի բան է։ Պես որ եվրոդիտորդները իհարկե լուծում են հարց, բացի դա իրենք իսկապես հետախուզական նպատակով են այնտեղ եւ իրենք վերահսկում են այս ամենը, ընդ որում նաեւ տիեզերական հետախուզությունը ֆրանսիացիները ակնարկեցին, որ ֆրանսիական արբանյակները նույնպես աշխատում են Յուկուտ Հայաստանի, բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա։ Կնայեք ՆԱՏՕ-ի դիտորդների անվանտակ են արդեն Բաքուն եւ Մոսկվան որակում։ Ընդ որում Բաքուն մի օր առաջ էր ասել, որ դրանք արդեն ՆԱՏՕ-ի դիտորդներ են։ Լավրովը ուղակի կրկնեց նրան Բաքվին, հա, շատ հետաքրքիր է այդ բառապաշարների նմանությունը։ Իրենք ճիշտ են, ես մի տարի առաջ էլ հենց ձեր սրահում ասացի, որ փաստորեն մենք ունենք ՆԱՏՕ-ի ռազմաբազա։ Չէ, բայց դա իրենք այլ նպատակով են անում։ Այո, բայց դա ոչինչի նշանակում, իրենք ոչ մի բան չեն կարող անել, ադրբեջանցիները, դա հենց այդ հանգամանքն է զսպում իրենց, որ սա ՆԱՏՕ-ի երկրների դիտորդներ են, իրենք ՆԱՏՕ-ի զգեստ չեն կրում, զենք չունեն, բայց իրենք ֆրանսիական, գերմանական, այսինքն ՆԱՏՕ-ի անդամ երկրների դիտորդներ են, այդպես որ սա շատ լուրջ գործոն է, բայց այստեղ երկու հանգամանք կա, մեկը փոքր, մեկը շատ մեծ։ Փոքրն է այն, որ տեսեք, հայկական մամուլը, հատկապես կառավարական մամուլը, իշխանական, գրեթե չի անդրադառնում դիտորդների գործոնին։ Հայ ժողովուրդը չգիտի, որ մեր սահմանները արդեն 2 տարի պաշտպանում են եվրոպացիները։ Ինչու չգիտի, որովհետև իրեն դա չեն ասում, չեն բացատրում։ Անկան սահմանամերձ գյուղերում լավ չեն պատկերացնում, որ մեր
հանգիստ գիշերը, ամեն գիշերը, նաև եվրոպական դիտորդների ներկայության արդյունք է։ Եվ երկրորդը, մենք ի վերջո պետություն ենք եւ բանակ ունենք։ Եվ 3 տասնամյակ Հայաստանը ոչ թե անվտանգության սպառող էր, այլ անվտանգության արտադրող։ Մեր բանակը արտադրում է առ այսօր 20 թվականին պարտությունը, դա բանակի պարտությունը չէ, դա ռազմաքաղաքական ղեկավարների պարտությունն էր, որովհետև իրենք կատարում էին ռուսական գենշտաբի եւ Կրեմլի հրամանները։ Մեր բանակը մեղք չուներ, մեր բանակը կատարում էր դավաճանական դավադրական հրամանները, որ գալիս էին մեր գենշտաբից։ Իսկ մեր գենշտաբը, գլխավոր շտաբը, ցավոք սրտի Ռուսաստանին էր, ինչպես հիմա արդեն պարզ է, եւ կարծում եմ Փաշինյանը ուշ թե շուտ դա կբարձրաձայնի։ Նա ակնարկում է դեռևս, ուղիղ չի ասում, բայց նա ասել էր, որ իրեն խափել են, խափել է պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, եթե նրանք խափում են երկրի ղեկավարին, նրանք խափում են հայ ժողովրդին։ Եվ այսպես խափելով մենք պարտվեցինք։ Արշակ Կարապետյանը նկատի ունի, եթե Արշակ Կարապետյանին, այո, ունենք Գասպարյանին էլ, այնպես ինչու՞ չէ։ Եվ հիմա խոսքը այն մասին է, որ անհրաժեշտության դեպքում մեր բանակը պարտավոր է պահպանել մեր սահմանները, եւ մենք դա կանենք, եթե բանակը չի կարողանա դա անել, աշխարազորը մենք նորից կվերկենանք, կգնանք, ինչպես գնացել ենք 30 տարի առաջ, 3 տարի առաջ։ Ամփոփելով ապրիլի 5-ից ի՞նչ արդյունքներ սպասել։ Մենք կարող ենք դարձնել դա դարակազմիկ ճակատագրական օր, եթե մենք պատրաստ ենք ընդունելու այդ առաջարկը։ Մենք ոչ միայն մարտահրավերներ պետք է կարողանանք ընդունել առերեսվելով, մենք կարող ենք, մենք պարտավոր ենք նաև ընդունել առաջարկները։ Դա երբեմն ի՞նչ առաջարկներ ունեք, տեղեկություններ։ Այո, մենք 24 թվականին կարող ենք դառնալ, Հայաստանի Հանրապետությունը կարող է դառնալ Եվրոմիության տեխնացու անդամ երկիր, մենք կստանանք ֆինանսական, տնտեսական, ռազմական, դիվանագիտական օգնություն, մենք կստանանք Շենգենի այդ վիզաների ազատականացում։ Մենք մեկնար գոնե բանակցությունների։ Դա շատ արագ է լինելու մեր դեպքում, ու մենք շատ ավելի արագ ենք անցնելու այդ ճանապարհը, եթե մեր իշխանությունները գտնվեն իրենց կոչման, հա, բարձունքի վրա, ինչպես ասում են։ Շնորհակալ եմ զրույցի համար, պան Խզվելյան։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հայաստանի Եվրոպական Կուսակցության ղեկավար Տիգրան Խզվելյանին։